Շատերը մտածում են, որ օրտոդոնտիկ բուժումը վերջանում է բրեկետների կամ սարքերի հանելու պահին, բայց դա այդպես չէ։ Մենք բուժումը բաժանում ենք ակտիվ եւ պասիվ փուլերի։ Ակտիվ փուլի ժամանակ մենք ստանում ենք մեծ փոփոխություններ, ատամների տեղաշարժեր, պասիվ փուլի ժամանակ, որը նույնչափ կարևոր է, մենք պահպանում ենք մեր ստացված արդյունքը։ Ինչպես ասացինք, պասիվ փուլը նաև կոչվում է ռետենցիոն փուլ, երբ մենք պահպանում ենք արդյունքը։ Իսկ այդ արդյունքը մենք պահպանում ենք երկու տեսակի սարքերով, երկուսն էլ բոլոր պացիենտների պարագայում օգտագործում ենք։ Մեկը դա ֆիքսված մետաղական ձող է, որը ֆիքսվում է ատամների ներսի մակերեսին, եւ թափանցիկ կապը, ռետենցիոն կապը, որը հագնում ենք հիմնականում գիշերները։ Ռետենցիոն փուլի կազմակերպման տարբեր հայացքներ կան։ Շատ մասնագետներ ասում են, որ պետք է տևի ռետենցիոն փուլը 2 անգամ ավելի երկար, քան բուժման ակտիվ փուլը, սակայն վերջերս շատ հաճախ հանդիպում եմ ամբողջ կյանքի ռետենցիա հասկացությանը, որը նշանակում է, որ թե ֆիքսված, թե շարժական ռետեյներները պետք է կրենք մաքսիմալ երկար ժամանակ։ Իսկ ինչ կլինի, եթե չհետևենք օրտոդոնտի ցուցումներին եւ չպահպանենք ռետենցիոն փուլի կանոնները։ Օրինակ, կոշտ սնունդ կամ մաստակ օգտագործելու պարագայում մեր ֆիքսված ռետեյները կարող է պոկվել, այդ ժամանակ անմիջապես պետք է օրտոդոնտին տեղյակ պահել, որպեսզի նա հետ ֆիքսի ռետեյները, քանի որ կարող են ատամները տեղաշարժվել։ Եթե ռետենցիոն կապայի կրման ռեժիմը չենք պահպանում, ապա կարող ենք նկատել, որ ինչ-որ ժամանակ անց այն լավ չի տեղադրվելու ատամներին։ Այդ ժամանակ նույնպես դիմում ենք օրտոդոնտի, քանի որ կարող ենք նկատել ատամների տեղաշարժեր։ Այսպիսով, պետք է հետևեք ձեր օրտոդոնտի ցուցումներին, խորհուրդներին, զգույշ լինեք եւ հետեւողական։